Բարև ձեզ հարգելի հետևորդներ, հարգելի բարեկամներ, խնդրում եմ անպայման տարածել այս տեսանյութը, որը մենք հիմա մանրամասն կանրադառնանք, տեսանյութը անգլերեն է եւ ցավոք այն չգտա թարգմանված հայերեն որևէ կայքում, որևէ փաստացի լրատվական միջոց չի անդրադարձել այս տեսանյութին, որը շատ կարևոր է տարածելու համար, ինչի մասին է տեսանյութը։ Տեսանյութը նկարել է CBN News կամպանիան, որը գտնվում է Ամերիկայում, որը ունի քրիստոնեական ուղղվածություն եւ այս նորությունների ալիքը արտազրույց է վերցրել Քերոլայն Քոքսից, Անգլիայից, տեսեք, Ամերիկայից լրագրողը վերցնում է արտազրույց Վարդանեսան, մեր կոմսուհի Քերոլայն Քոքսից, քրիստոնեական արժեքների մասին եւ այն ցեղասպանության մասին, այն էթնիկ զտումների մասին, որոնք հիմա կատարվում են Հայաստանում, Արցախում։ Հա կարելի է ասել, որ սա քաղաքական հաղորդում է, բայց այս իշխան եկա մեր նորությունների մեջ թարգմանված տարբերակը չգտա, որպեսզի տարածեի։ Հիմա ես ստիպված եմ իմ էջում Facebook-յան տարածել եմ օրիգինալ անգլերեն տարբերակը, բայց մասամբ ուզում եմ նաև անդրադառնալ այս տեքստին հայերեն, որ գոնե այն մարդիկ անգլերեն չեն տիրապետում, գոնե հասկանան ինչի մասին է տեսանյութը եւ Ամերիկայից Անգլիա ինչ են կարևորում եւ ինչի մասին են խոսում։ Սա շատ քաղաքական նշանակություն ունեցող հաղորդում է։ Մենք շատ ենք բողոքում, որ մեր մասին մոռացել են, լսում են, մեզ չեն անդրադառնում, բայց այսպես պետք է ասեմ հակառակը, այն ինչ որ կա նույնիսկ մենք դրան չենք անդրադառնում, հա, մենք դա չենք տարածում, մենք դա չենք հասանելի դարձնում է մարդկանց, որոնց դա հետաքրքիր է։ Իսկ պետք է ասեմ, որ այս CBN News ալիքը հեռարձակվում է 100-ից ավելի երկրում աշխարհով մեկ, հա, ունի 1 միլիարդ 200 հետևորդ, հա, ուղիղ այնքան, ինչքան, ասենք, մի քիչ պակաս, քան ամբողջ քրիստոնյաներն են, ամբողջ աշխարհում։ Քրիստոնյաների թիվը իմ հաշվարկներով գալիս է մոտ 1.5 միլիարդ, հա, իսկ իրանք ունեն 1 միլիարդից ավել հետևորդներ։ Տեսեք, 1 միլիարդ լսարան քրիստոնյան, հա, որը ներառում է իր մեջ եւ կարող է Ամերիկան եւ ամբողջ Եվրոպան եւ ասենք նույնիսկ հարավային Ամերիկան իրար հետ հազիվ գալիս են 1 միլիարդ։ Այս կարևոր երկրները, հա, որտեղ քաղաքականապես հարցեր են լուծում։ Իրենց հասանել է այս տեսանյութը, բայց որպեսզի այն իրոք դառնա խաղակարգ մեր ձեռքում, մենք պետք է այն օգտագործենք։ Հա, եւ օրիգինալը շատ լավ որ անգլերեն է, հա, որտեղ հաճախ մեր մոտ բողոքում են ասում են անգլերեն նյութ չունենք, որ ասենք տարածենք, հա, ուղարկենք մարդկանց, որ նայեն։ Մի խոսքով մեր PR-ով զբաղվենք, մեր խնդիրների տարածումով զբաղվենք։ Բայց հիմա պատրաստ նյութը կա անգլերեն, հա, որի միջոցով տարածել էր Ամերիկայում գտնվող Հայդատի գրասենյակը, որի համար շատ շնորհակալ եմ, ես երեք իմացա, որ Հայդատի գրասենյակի երիտասարդների խումբը Վաշինգտոնում նույնպես ինչ-որ միջոցառում կազմակերպել, ցավոք այսօր իմացա չեմ կարողացել մասնակցել, ինձ շատ հետաքրքիր էր ինչը տեղի ունեցել այնտեղ ամեն դեպքում։ Մի խոսքով, Հայդատի գրասենյակը տարածում է տեսանյութը, ես տեսնում եմ ու ման եմ գալի մեր նորությունների տարածքում։ Ոչինչ չկա սրա մասին։ Այնպես որ ես հիմա փորձեմ մեծ կտորները թարգմանել ինչի մասին են խոսել եւ կառանձնացնեմ այն կարևոր դետալները, որոնք ես կարևորել եմ։ Ձեր համբերությունը չեմ ուզում չարաշահել, սկսենք, խնդրում եմ անպայման տարածել, որպեսզի մնացածներին էլ հասանելի դառնա։ Գնացի։ So we are watching now for over a month a blockade that has continuously held off supplies, food, and resources to Nagorno-Karabakh. This is a region you have been to, I believe, 90 times. You have been there many times before. When you look at what has happened in the past, there have been lots of tensions and issues, obviously, over this land. And when you look at what is happening now, what most concerns you about the current blockade? Well, I'm afraid it's a continuity of aggression by Azerbaijan against the Armenians. Եվ այսպես հարցը Քերոլայն Քոքսին էր վերաբերվում, որը նշեց, որ 90 անգամից ավել եղել է Հայաստանում եւ շատ լավ տիրապետում է այն խնդիրներին, որոնք վերաբերվում են հայկական հարցին, Արցախի հարցին եւ Հայաստանի հարցին, որը ընդգծեց, որ նա արդեն 40 օր ավել բլոկադայի մեջ է, շրջափակման մեջ է եւ ուզում է հասկանալ իրական պատճառները եւ ինչ է մտածում Քերոլայն Քոքսը այս մասին։
The little land of Nagorno-Karabakh was relocated by Stalin inside Azerbaijan, and Azerbaijan has been trying to carry out ethnic cleansing of the Armenians from there for a long time. Ես ուզում եմ նշել, որ շատ հստակ շեշտեց, որ Ստալինն է տվել Արցախը Ադրբեջանին եւ ամբողջ այս ընթացքում Ադրբեջանը կատարել է էթնիկ զտումներ։ Way back in the early 1990s, I was there when Azerbaijan unleashed a war against the Armenians. I used to count 400 Grad missiles a day being pounded in on the little capital Stepanakert by Azerbaijan. Եվ դեռ 90-ականներից, երբ որ ինքն դեռ Ստեփանակերտում էր, Քերոլայն Քոքսը, օրական մոտավորապես 400 գրադ էր ընկնում Ստեփանակերտի վրա։ Azerbaijan used cluster bombs, which is against international law. It was a war in which hundreds were killed. The Armenians hung in there then, but the aggression has continued. And then in September 2020, Azerbaijan unleashed another war, and they were more successful. They were very well armed, had the resources. They managed to capture a significant amount of Karabakh, and it now is under Azerbaijan control. And I'm sorry to say they've already destroyed at least one church, but we'll come back to that issue of the destruction of holy. Նշեց, որ ամբողջ ընթացքում եւ 1990 թվականներից եւ 20 թվականի պատերազմի ընթացքում, որտեղ պատերազմի ընթացքում Ադրբեջանը մեջտապես օգտագործել է աշկելված ռումբեր, ինքը շեշտեց կասետային ռումբերի մասին, բայց մենք իհարկե եթե հետամուտ լինենք մեր շահերին հետապնդելու, մենք կարող ենք քիմիական զենքերի օգտագործումը նաեւ, հեշտությամբ ապացուցել այն քիմիական զենքը, ֆոսֆորային զենքը, որոնք երևի առայսօր լիքը մարդ մտածում է, որ Ուկրաինան էր տվել, չնայած Ուկրաինան բազմաթիվ անգամ հերկեց այդ հանգամանքը, եւ որը ռուսները շատ հաջողությամբ օգտագործում են Ուկրաինայում ուկրաինացիների դեմ։ Այդ զենքը քիմիական ֆոսֆորային զենքը հենց ռուսականն էր տվել Ադրբեջանին, որն էլ հենց ինքը օգտագործում է Ուկրաինայի դեմ։ Ռուսական այդ զենքը Ուկրաինան այդ զենքը չուներ եւ հետեւաբար չէր կարող տալ։ Սա իմիջիալոց ուղակի հիմա անցնենք առաջ ինչ է ասում 20 թվականի պատերազմի ժամանակ նոր շեշտեց, որ ռմբակոծվեց եկեղեցի, ինչը սա կարևոր է, որովհետեւ քրիստոնյաների համար այս հաղորդումը իրենք են նայում եւ շատ ընդգծված ինքը մեսիջ է ուղարկում, որ սա նաեւ կրոնական մոտիվներ ունի իր մեջ եւ հիմա կհիմնավորի ինչի համար։ Ուզում հասկանալ, որ Քերոլայն Քոքսը պատահական բառապասը չի օգտագործում։ Ինքը շատ փորձառու պոլիտիկ քաղաքական գործիչ է եւ հասկանում է ում հետ ինչ բառապաշարի մեջ խոսա։ Եթե այս աուդիտորիային ավելի շատ անհանգստացնելու էր եկեղեցիների ռմբակոծումը, ինքը օգտագործում է ուղիղ ճիշտ թիրախային բառեր։ Գնանք places. And there were many prisoners, and Azerbaijan and Armenia signed a ceasefire, peace agreement, and it was agreed that both sides would release prisoners. Armenia released all the prisoners from Azerbaijan. Azerbaijan has not released all the prisoners from Armenia and has captured some more since. So շատ հստակ, շատ դետալային պատմում է ինչ է եղել սեպտեմբերի պատերազմից հետո, երբ որ ստորագրվեց այդ կոչվում է զինադատար, դեռ ուշադրություն դարձեք բառերին, ես արդեն ասացի, որ ինքը շատ փորձառու քաղաքական գործիչ է եւ գիտի ինչ բառեր է օգտագործում։ Ուրեմն շեշտեց, որ եկեղեցի ռմբակոծ է, եղել է զինադատար եւ պայմանավորություն գերիների փոխանակման մասին։ Եվ շեշտեց, որ հայերը վերադարձել են բոլոր գերիներին, Ադրբեջանը չի վերադարձել հայերին։ Հսկայական հիմա ինքը քաղաքական աշխատանք է տանում։ Հսկայական, այն շատ հստակ, այն ինչ որ մեր արտաքին գործերի նախարարությունը բնականաբար չի անում։ They do need prayers because they're in a terrible situation. So that war, the Armenians lost control of quite a lot of Nagorno-Karabakh, and as I say, many people were killed. And then, in December the 12th, they began another form of aggression, and that is they blocked what's called the
Latin corridor, which is the only road connecting Armenia with the little land, remains of Nagorno-Karabakh, and that road is used for the transfer of essential foodstuffs, medicines, and also for people to be able to go back and forth. And Ես ուզում եմ նշեմ, որ ինքը այս ամենը նկարագրելուց հետո գերիների վիճակի մասին շեշտել, որ այդ գերիները կարիք ունեն իրենց համար աղոթելու։ Ինքը ամբողջ մի քրիստոնեական համայնք, որը հիմա դիտում է, ինքը ուշադրություն է դարձնում այն հանգամանքի վրա, որ հայ գերիները պահում են Ադրբեջանում, մինչդեռ այն գերիները, որոնք Հայաստանում վերադարձվել են, եւ նրանք օգնության կարիք ունեն, ուղիղ աղոթքի կարիք ունեն։ Հետո շեշտեց, որ 22 թվականի սեպտեմբերի 12-ի ագրեսիայից հետո փակեցին նաև միակ ծնուցող միջանցքը, դրանով զրկելով ամբողջ Արցախի բնակչությանը կարևորագույն բաներից։ Այն շեշտում անգամից մարդասիրական դեղորայք, սնունդ եւ այլն եւ այլն։ Հիմա ավելի մանրամասն կասի։ Նորից ուշադրություն դարձեք, ոչ մի լիրիկա չկա։ Ոչ ինքը գիտի ում հետ ինչ մեսիջներով է խոսում։ With the blockage of that, the situation is now very, very serious. Indeed, it has been said by people, it may indeed be an impending genocide, because the shortage of food. Շատ հոյակապ ձևակերպում էր pending genocide, ոնց որ ընթացիկ գենոցիդի մեջ է ու վիճակը շատ լուրջ է։ Տեսեք, մենք ունենք այսպիսի արձագանք, այսպիսի մոտեցում, հա, pending genocide, իսկ ընթացիկ գենոցիդի մեջ է, հենց հիմա աշխարհի աչքի առաջ ընթացիկ գենոցիդ է տեղի ունենում, շատ հստակ բառերով, միսիջներով ձևակերպում է Քերոլայն Քոքսը։ Ես ուզում եմ իմանալ երբևէ մեր Օրինակ Անգլիայի դեսպանատունը փորձել է կապնել Քերոլայն Քոքսին եւ այս հարցը խնդիրը, հա, իր աուդիտորիայի համար, այդ իր բերանով մասսայականացնել։ Այսինքն գետ մի փորձ եղել է եւ ամենակարևորը, այս հարցազրույցը վերցվել է քրիստոնեական արժեքներ տարածող CBN News կայքից։ Մեր հոգեվորականները արդյոք աշխատել են այս կայքի հետ, արդյոք փորձել են իրենց ռեսուրսներով ամբողջ աշխարհի քրիստոնյաներին, հենց հիմա ասում եմ, sense կայք կա, իրանք կարող են իրենց աուդիտորիայի համար հասցնել այս խնդիրը, որ հենց հիմա ընթացիկ գենոցիդի մեջ է մի ամբողջ տարածաշրջան։ Որևէ հոգեվորական փորձել է կապնվել կամ գոնե սրանից հետո պատրաստ է մի ինտերվյու ինքը տալ։ Ես չեմ կարծում, որ անգլերեն իմացող հոգեվորականի պակաս ունենք մանավանդ Ամերիկայում, իսկ CBN-ը գտնվում է Ամերիկայում։ Գոնե սրանից հետո կարող եք կապնվել, փորձել օգտագործել այս ռեսուրսները, մանավանդ իրենք բաց են։ Հետաքրքիր է, որ իրենք բաց են, Ամերիկայից կապնվում են Անգլիա։ Ես չգիտեմ, իրանք փորձել են հայկական եկեղեցու հետ կապվել, թե ոչ, այս մասին խոսալու համար։ Ինչ է եղել, մերժում ստացել են, չեն ստացել, բայց ես կարծում եմ, որ լոգիկայով սկզբից պետք է մի հատ իրենք հասկանային, իրենց այդ քրիստոնյա եկեղեցու սպասավորներից ինչ է կատարվում, հետո կապնվեին Քերոլայն Քոքսին։ Չգիտեմ, սա ես ենթադրում եմ։ Գուցե չեն արել, գուցե հենց ուղիղ կապտվել են Քերոլայն Քոքսից, որը շատ լավ տիրապետում է խնդիր։ Բայց հենց հիմա իմացայք ո՞ս են խնդիր կա, իմացայք ո՞ս են աուդիտորիա կա։ Հայ հոգեվորականներ, որոնք հիմա գտնվում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Կարծում ձեր խնդիրը նա չի, որ դուք ամեն գնով այստեղ պաշտպանեք ռուսների շահերը։ Ընդ որում գերիների մասին մենք որ խոսում ենք հայկական եկեղեցու դիմաց, մեզ վռնդում են եկեղեցու բակի։ Նյու Յորքի Սուրբ Վարդան եկեղեցու բակում մենք որ գնացել ենք գերիների ազատելու պահանջով, որ խնդրեինք զանգերը հնչացնել, մեզ ոստիկաններով մեզ վռնդում էին։ Մեր նկատմամբ ոստիկաններին հրավիրել, որ մեզ բակից, եկեղեցու բակից նույնիսկ դուրս անեն, ասում են, որտեղ դուք խոսում եք ռուսների դեմ։ Ես ընդհանրում եմ, որ ինչ-որ կոնտակտ եղել է, մերժում են ստացել, դրան վարել հիմա Քերոլայն Քոքսի հետ խոսում։ Եթե չի եղել, ուրեմն հիմա դուք պարտավոր եք անպայման օգտագործել այդ ռեսուրսը, խնդիրը ավելի հասանելի դարձնելու համար աշխարհում։ Food is now getting desperate. The shortage of medicines is very, very serious, especially medicines like insulin for people with diabetes. And the transfer of patients from Karabakh into Armenia needing urgent medical treatment, that has been very, very much stymied. One has already died.
So it is a very dire situation indeed. We've heard reports of vegetable stores not having any vegetables. We spoke with one mother whose daughter was supposed to be traveling outside for cancer treatment and was unable to do that until recently. And you start to think through, if the only road is blocked in and out, that seems to be a very pervasive form of aggression, and not just aggression, but it's a very deadly act, as you were just saying. Russia has supposedly Միջև Ռուսաստանի կհասնեն, ես ուզում եմ ասել ինչքան է տեղեկացված լրագրողը, հարցազրույց վերցնողը, հա, որ նախորդ ասեմ միջև այս հարցը ձևակերպելը Քերոլայն Քոքսը ասել, որ կա դեղորայքի պակաս, մասնավորապես ինսուլինի պակաս, որ կարծիքով հիվանդների ներողություն շաքարով հիվանդների շաքարային դիաբետով հիվանդների համար սա շատ կարևոր է, եւ շեշտեց, որ արդեն մահվան դեպք կա, հա, հարցը արդեն լրագրողը տալիս է ու շատ լավ տեղյակ է ինչա կատարվել այնտեղ ու ես զարմանում եմ որ այս լրագրողը տեղյակ է ու մենք այս ռեսուրսները առասօր չենք օգտագործել ուզում մի հատ էս հարցը լսենք and you start to think through, if the only road is blocked in and out, that seems to be a very pervasive form of aggression, and not just aggression, but it's a very deadly act, as ինքը շատ լավ ասում է որ եթե սա միակ բանն է ճանապարհն է հա որ սա մենակ պրովոկացիա չի սա մահվան բերող ակտ է ինքը շատ լավ հասկանում է ինչա կատարվում Արցախում եւ հիմա խոսեն մասին թե այդ ճանապարհը փակող ռուսները որոնց իրանց տիրապետության տակ է ինչ են անում այս ուղղությամբ you were just saying, Russia has supposedly, they've been the peacekeepers here. They were supposed to stop this from happening. What do you make of that situation in light of everything else that's going on right now with Russia, their inability to ensure that Azerbaijan didn't block this corridor? Well, it's a very serious situation because Russian peacekeepers are meant to be keeping the peace and keeping sort of. Yes, as վերջի պահին ասած Russian keep peacers, այսինքն ռուսական խաղապաններ մի հատ մեծ ժպիտ ու հեգնական բան լսեցինք, ձայնը լսեցինք, այսինքն իր համար էլ է սա բան էլի ծիծաղելի, հա, որ ռուսական խաղապահը որն է, ու շատ հետաքրքիր ձևակերպում տվեց, որ լրագրողը, որ Ռուսաստանը, որը պատասխանատու է այդ ճանապարհի համար, ինքը հայտարարում է, որ ճանապարհը արգելափակված չի, բայց ոնց հասկանանք այս ամեն ինչը, հա, մենապալ հարցին տեսեք ինչ է շատ լավ հարց է տալիս լրագրողը Ռուսաստանը որը պատասխանատու է ճանապարհի համար ինքն է որպես այնտեղ խաղապահ եւ նա հայտարարում է որ ճանապարհը փակ չի բայց փաստացի ճանապարհը փակ է հա մի անգամ էլ ասում է որ ռուսական խաղապահները այնտեղ դրա համար են եւ ստում են հիմա ասենք Քերոլայն Քոքսի պատասխանը Justice and they are obviously failing on this issue of the Lachin corridor with desperate results, which I've already hinted at. There are lots more. There are a lot of examples, heartbreaking examples of the suffering. There's a story I've just unloaded now, it's just come through, of a young mother, and she's 48, and she has a husband and two twins. Her husband is a soldier, been on the front line, not able to come home. Her twins are 5 years old, a boy and a girl. The daughter has lower limb weakness and hemoglobin problems. They attend the Children's Health Centre, which is attached to a rehabilitation centre, which they very graciously called after me, but I didn't call it that. But she says, and this is her, I've been working there for more than 20 years as a senior nurse. During this blockade, it's become indescribably difficult for me to live and take care of my children. Due to the restriction on diesel fuel, my private car is parked, I can't use it, so I have to reach work and take my children to kindergarten and return home every day, with my children crying, on foot, through the frost, through the ice, on the snow. And that becomes doubly difficult when your husband is not at your side and your child has problems with walking. I have to do this every day. And when your child asks you for fruit, vegetables, sweets, you can't respond. You can't do that. And all this is not the end of my troubles. Power outrages, the lack of food and household supplies remind you every minute
You're deprived of the normal conditions that every human being needs to live. And that's just one story. I could give you. Շատ կարճ պատմեմ ինչի մասին է խոսքը, որ ինքը նամակ ունի մի ընտանիքից, մայր, որ ունի երկու երեխա, առողջական խնդիրներով մեկը 5 տարեկան եւ մի քիչ մեծ, որ մայրը աշխատում է հիվանդանոցում, ամուսինը զինվորական է եւ վարելիք չունեն տեղափոխվելու համար, փողոցներում սառուսա, սնունդի պակաս կա, երեխաները սնունդ են ուզում, քաղցրավենիք, բանջարեղեն եւ այլն եւ չկա այդ ամեն ինչը, չկա որ դա այս տեսակ Քերոլայն Քոքսը խոսում է շատ պարզ, հասանելի լեզվով, հասկանալի։ Քրիստոնյա մարդու համար։ Որ հայերչում ավելացնում է, որ սա միակ դեպքը չի։ Ամբողջ մի տարածաշրջան այս խնդիրներով է։ Դեղորայք չկա, սնունդ չկա, երեխեքին քաղցրավենիք, սնունդ, բանջարեղեն առաջին անհրաժեշտության բաներ գոյություն չունի, եւ սա հումանիտար կատաստրոֆա է։ Եվ սրա պատասխանատուն միջանցքը պետք է ապահովեր Ռուսաստանը, որը հեգնանքով ասեց խաղապանները, որոնք հայտարարում են, որ ճանապարհը բաց է, բայց իրականում բաց չի։ Գնանք առաջ։ Many like that. But it summarizes the desperate situation, the lack of food, the lack of fuel, the cold. Oh, people may well die from hypothermia very soon. And the just desperation that they're in, and it's getting worse every day. There's one poignant, slight, what I say, easing of the food restrictions, but it's a terrible one. There is meat available, but the meat is available because Azerbaijan has stopped the supply to the farmers. It's a very farming community of food for the cattle. So the cattle are dying. So they have to kill the cattle. So that's why meat is available. But of course, what a terrible way to have to kill your livestock. What do you make? Ասում եմ, որ ոչ մի սնունդ չկա, գոյություն չունի, չի մատակարարվում, մենակ միս կա, որովհետև կենդանիներին պահելու համար այն սնունդ կերը որ պետք է ստանային, դրա համար դա չկա, հետևաբար այդ անասուններին են սպանում, դրա համար կա միս։ Հա, ու ասեց, որ շատ վատ գնալով ավելի է վատանում իրավիճակը, 40 օրից ավել այդ վիճակում դա անհետևանք չէր կարող մնալ, գնանք առաջ։ I have seen, and I'm sure you've seen this too, throughout social media, other places, these claims that, that the corridor is not being blocked, that the road in and out is not being blocked, that this... Նա պնդեց, որ social media-ում տարածում է նորություններ, որ այդ ճանապարհը փակ չի, եւ եւի նկատեցիք Բելանի անկյունի հեգնական շփիտը, հա? A terrible way to have to kill your livestock. What do you make of, I have seen, and I'm sure you've seen this too, throughout social media, other places, these claims that, that the... corridor is not being blocked, that the road in and out is not being blocked, that this is all being conjured up and made up, which very clearly that's not the case. We know there's a humanitarian crisis. Հայերը հնարել են այդ պատմությունը եւ ոչ մի բան չկա։ Հեգնական հայացքից ինքն էլ հասկանում, որ դա սուտ է եւ Քերոլայն Քոքսը հաստատեց դա, որ իհարկե դա այդպես չի եւ իրականում շրջափակումը կա։ There, when you look at that misinformation and then you look at this long history, and I know it's a complicated history, but what is it that Azerbaijan wants to gain, in your view, in this current conflict by doing this? I think President Aliyev of Azerbaijan has said they want to get all the Armenians out of this land, and it is ethnic cleansing. Or շատ հարցեր, ամբողջին ինչի համար է, ինչ են ստում, ինչ են կեղծում ինֆորմացիան, հա, այդ social media-ներով, ինչի համար է դա արվում, որն է հիմնավոր պատճառները։ Քերոլայն Քոքսը պատասխանեց, որ Ալիևը շատ պատասխանում է, շատ հստակ ասում է, որ հայերը պետք է մաքրվեն այդ տարածքից, պետք է գնան։ Եվ որակեց պարզ լեզվով, դա էթնիկական զտում է։ Գնանք առաջ։ It was ethnic genocide, and they've been quite clear about that. And again, the suffering of the people is so poignant. Families haven't been able to reunite. There was a lot of children who were in Armenia itself. Many of them had been taking part in an international music concert.
And then they got stuck in Armenia when the blockade happened, and they've not been able to get through, be with their parents. I mean, many, I think probably getting on for well over 100, maybe more, have been just separated, stuck in Armenia, unable to be with their families. And then I had a message this morning that the Azerbaijan authorities had allowed about 50 children to go through in a bus. That then, as they were going through, they were brutally, not physically attacked, but emotionally attacked. Azeris got on the bus, took photos in their faces, threatened them, were brutal to them, and one of the children fainted, and they had a terrible time getting through. So the whole situation is one actually of cruelty, of suffering, and I would actually use the word evil, because to inflict such suffering gratuitously. Oh, հասանք։ Հրեշ, վերջում շատ լավ բառով կագործեց։ Տեսեք, ասեց այդ ալևը շատ բարձրացում է, որ պետք է այրը գնան, սա ինքը փակել է ճանապարհը, սա նշանակում է դա սա էթնիկ զտումները եւ ցեղասպանություն։ Հստակ ձևակերպումը տալիս է Քերոլայն Քոքսը, հա, եւ բերում է ավտոբուսի օրինակը, երբ որ պայմանավորվածություն եղավ 50 երեխա վերադարձան Արցախ եւ ինչ կատարվեց այդ երեխաների հետ, որոնք ոչ թե ֆիզիկապես հարցակվեցին իրենց վրա, այլ էմոցիոնալ բռնություններ դրա վրա, որի պատճառով մեկը ուշագնաց է եղել եւ այդ ամբողջը ձևակերպեց քաղաքականությունը որպես հրեշային շեն։ Այս խոսքերը, ձևակերպումները այս կարգի քաղաքական գործչի կողմից սրանք նվեր են մեզ եւ չօգտագործել, չտարածել եւ այս հավատ չաշխատել, չհրավիրել ուրիշ մասնագետների, այս կապ չանել, ինչ որ հերոստակամուրջներ չանել եւ այլն եւ ես կարծում եմ ուղղակի հանցավոր պասիվություն է սա։ Անկեղծ ես հիմա որ անում եմ, ես չեմ մտածում որ հեսա հայկական մամուլը միանգամից արձագանքելու է, սկսել դրա վրա աշխատել, չէ, որովհետեւ թե անող լինեն միջև մականներից, ուզում ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ կա այդ ռեսուրսը դրսում, մեզ համար օգտակար, եւ դա չի օգտագործում, հակառակ ծածկվում է մեզանից, որ միացած մեծ մասշտաբի, մեծ կալիբրով մունատ ուղարկի ենք կողմը, որ նրա համար ոչ մի չի արվում։ Ցույց գնանք առաջ։ Is, in my view, evil. Well, and when you look at this dispute, I think just to help people understand it, because you know this so well, you're talking about for a lot of people, they look at this and they see, okay, it's a land dispute. Armenia and Azerbaijan are arguing over this land and they're having this land dispute. But when you look at the population, the vast majority of the people living there in Nagorno-Karabakh are Christians. They're Armenian Christians, right? So you have this other element. I don't know if you could speak to that at all and help people maybe delineate between and understand what exactly is the core of that conflict. Well, certainly, Շատ լավ հարց էր, տեսեք, այնքան լակոնիկ օգտագործում ժամանակ ընդհանրապես 18 րոպե 49 վայրկյանով տեսանյութը, բայց հսկայական ինֆորմացիա ունի զուտ լակոնիկ հարցերի պատճառով եւ ճիշտ պատասխանների։ Կարողացել են խտացնել մի ամբողջ պատմություն այստեղ։ Հարցը նույնն է, որ Ադրբեջանը սա ներկայացնում է հողային վեճ, հա, բայց որն է իրական սրա պատճառը, չէ՞ որ դա ապրում են հայեր, որոնք քրիստոնեական խորը արմատներ ունեն։ Բարձր ասում է, ոնց կարող է հայ ընդ որ ապրում է խորը քրիստոնեական արմատներ ու այդ հողի վրա, դու իր այդ հողային վեճ ունենաս։ Երբ որ ինքը դեռ ապրել է, այդ իր տարածքն է, ինքը տեղը ապրել ամբողջ կյանքում, դու իր այդ ոնց կարաս հողային պահանջներ ունենաս։ Ու այս հանգամանքը երբեք հայկական դիվանագիտությունը չի օգտագործել, որ չի կարող քոչվորը բնիկին տեղաբնակին մեղադրել իր տարածքը գրավելու համար։ Ոնց կարող է տարածքային վերջ լինի քոչվորի եւ տեղաբնակի մեջ։ Ոնց կարող է սա լինի։ Այս հանգամանքը հայկական դիվանագիտությունը չի օգտագործել երբեք, որ Հայաստանի նկատմամբ տարածքային պահանջ ոչ ոք չի կարող ունենալ առնվազն գոնե իր պատմական տարածքի վրա։ Մեր նկատմամբ չի կարող լինել որևէ տարածքային պահանջ։ Մենք դեռ ապրել ենք։ Հիմա այս հարցը տվողը մեզանից լավ գիտի ու շատ ճիշտ օգտագործում է, հայտարարել է, որ եթե քրիստոնեական հիմք ու կա այդ եկեղեցիները, այդ պատմությունը կա։ Ինչու է Ադրբեջանը ներկայացնում որպես հողային պահանջ։ Լսենք։
Armenians were the first nation in the world to become Christian, as long ago in 301. And there's some of the oldest churches in the world in that little land of Karabakh. And just one thing that's an additional fear about the situation is that there is a part of ancient Armenia that Stalin gave to Azerbaijan. It's called Nakhchivan. It's quite large. I was actually there at the end when Azerbaijan was driving out the Armenians who were living there, and they were bombing and shelling them. And then they destroyed every single Christian structure that was in Nakhchivan. Beautiful cathedral, churches, the ancient 100-year-old stone crosses, and they weren't just attacked, they were obliterated. If you fly over Nakhchivan now, you cannot see there's any sign of Christian buildings, Christian living in Nakhchivan, and one of the fears is that Սկսես նայես, որ հայերը ամենաառաջի քրիստոնեական ազգն են, որ դեռ 301 թվականին ընդունել են քրիստոնեություն, որ ունեն հնագույն եկեղեցիները տարածաշրջանում։ Հա, երբ որ Ստալինը ինքը միական որոշեց Արցախն ու Նախիջևանը նվիրել որպես վարչատարածքային ղեկավարություն կոնտրոլի տակ ունենալու համար, ոչ թե մտցնել կազմի մեջ, որ ասում են, չէ, վարչատարածքային կառավարում մտցնել Ադրբեջանի կողմից տարածքների վրա, ընդհանրապես, հա, երբ որ դրանից հետո վերացվեցին բոլոր տեսակի ու առեսօր վերացվում են բոլոր տեսակի հայկական հետքերը, հա, ներկայացնում որպես ցեղասպանության, մշակութային ցեղասպանություն, շեշտեց եկեղեցիների մասին, շեշտեց խաչքարերի մասին, ցանկացած մշակութային ժառանգություն վերացվել է Նախիջևանի տարածքում եւ այն տարածքում, որոնք եղել են Ադրբեջանի տիրապետության տակ Ստալինի տալուց հետո։ Շատ պարզ բացատրում է։ That's going to happen to Nagorno-Karabakh, that if they drive all the Armenians out, they've already destroyed one church at least, that there'll be another Nakhchivan and destruction of some of the most holy Christian places in the world, some of the oldest and most beautiful. And so that is a real worry. And նորից եմ ուսում ուշադրությունները ձեր դարձնել, քանի որ հաղորդումը կազմակերպված է քրիստոնեական համայնքի համար։ Քերոլայն Քոքսը շատ հստակ օգտագործում է ճիշտ մեսիջներ, որ այնտեղ վերացում են հնագույն քրիստոնեական եկեղեցիներն ու արժեքները։ Հնագույն, ինքը չի ներկայացնում քաղաքական տեսակետից, ինչ պայմանագրերի հիման վրա, ինչ որտեղ Սևեր Վուդովիլսոն եւ այլն, դրանց մասին չի խոսում։ Ինքը խոսում է այն լեզվով, որ իր լսողը, իրեն լսողը, այս հաղորդումը սպառողը պետք է հասկանա ամենաէմոցիոնալ ձևերով ընկալի։ Սա գերագույն մակարդակ է, սա top level է, իրոք։ The annihilation of Christians is very much part of the agenda of getting rid of the Christians. And that's one of the things that the Armenians are really worried about, because Էլի, շատ ասած, որ հայերի մտահոգություններն է, որ սա ընդհանուր քրիստոնյաների խնդիրն է, հա, սա արշավանք է քրիստոնեության դեմ, քրիստոնեական արժեքների դեմ, ինքը շատ ուղիղ, մեծ մեխերով խփում է, որտեղ որ պետք է։ They will lose part of their unique Christian heritage. You know, you are doing a lot of work in this area to raise awareness. A lot of people are hearing about this for the first time, or they're seeing details on this. What are some things that can practically be done at this point to try and stop this blockade? Well, there has been a lot of pressure put on Azerbaijan. Obviously, it's not going to do it voluntarily. I asked an oral question in the House of Lords, or in the House of the British Parliament yesterday, on this whole issue. And the things that need to be done is, I think the UN Security Council should be putting a lot of pressure on Azerbaijan, or there should be sanctions on Azerbaijan by the international community. There needs to be enough pressure on Azerbaijan to actually open that corridor, because the longer it stays, the more people will suffer and they'll be dying, and it will be genocide. And that is the big fear. And to say they've already carried out historically genocide or destruction of course, there was the famous or infamous Armenian genocide of 1915, when Turkey, very, very close allies with Azerbaijan. The Azerbaijanis sometimes call themselves Azeri Turks, and they're that
close. And of course, they then slaughtered 1.5 million Armenians and grabbed all of Western Armenia, which is now Eastern Turkey. And very poignantly, it includes Mount Ararat, which is Armenia's national symbol. So you see it when you're in Armenia, and it's trapped behind Turkish borders, which is very, very poignant. So there is Այնքան խիտ է բանը ինֆորմացիան, sense այնքան ճիշտ մեխած ամեն ինչ իր տեղում, որ հնարավոր չի թողել մի քիչ երկար գնա։ Ես ուզում եմ մեծ կտորներ վանել, բայց չի ստացվում։ Տեսեք ինքը միանգամից ինչ է ասում, որ պետքա հարցնաներ վերաբերում ինչ կարելի է անել հիմա, չէ՞ որ լիքը մարդիկ առաջի անգամ են նոր են իմանում այս խնդրի մասին։ Հա տեղեկացված չեն եղել։ Այստեղ էլ մի հատ մեծ քար հայկական դիվանագիտության դաշտ։ Տեղեկացված չեն մարդիկ։ Տեղեկացված չեն, բայց մենք բողոքում ենք, որ խնդիր ունենք։ Հա, հետո ասում են, ինչ են Ուկրաինային օգնում, մեզ չեն օգնում։ Ուկրաինայի մասին ամբողջ աշխարհը տեղեկացված է։ Գիտեք ինչի։ Դա վրա աշխատել են, դա վրա աշխատում են։ Ամբողջ TikTok-ը, ամբողջ ուկրաինական մեդիան լցված է այդ կազուրով։ Կարող են ձեզ թվում Անգլիայից են գալի նկարում։ Չէ, իրենք են նկարում տարածում։ Նախ տեղեկացված չեն, իմ ասում են ինչ պետք է անել։ Ինձ ասեց, որ այդ մասին լսումներ են եղել բրիտանական պարլամենտում, խոսվել են ամերիկացի բարձրապաշտոնյաների հետ եւ պարտադիր են, որ հիմա մտցվեն սանկցիաներ Ադրբեջանի նկատմամբ, որքան շուտ այնքան լավ, որովհետեւ երկար այս process-ը շարունակելու դեպքում մենք ականատեսենք լինելու կրկին ցեղասպանության, ու ինքը հետ գնաց 1915 թիվ, որ այս ժողովուրդը մի անգամ ապրել է արդեն ցեղասպանություն, հա, եւ այն ներկայիս Թուրքիան դա արևմտյան Հայաստանն է, որ Թուրքիան ստացել է մեծ ցեղասպանության արդյունքում, հա, ու հիմա է նույնը կրկնվում, որ հայերի համար եւ փաստացի ադրբեջանցիներն ու թուրքերը նույնն են, բարձր ասած որ նույն բանն են հայերի համար, ու այդպես էլ կա, երբ որ այդ ցեղասպանության արդյունքում 1915 թվականին Թուրքիայի տարածքում ներկայիս արևմտյան Հայաստանից փոխվեց Արարատ լեռը, որը հայերի սրբազան սիմվոլն է համարվում։ Գնանք առաջ. is a very disturbing history of genocide, and it is just feared that this is going to be part of that history. And for the time being, the international community is just letting it go on. And we need to put a lot of pressure on the international community to call Azerbaijan to account. We have an obligation under the Genocide Convention to prevent genocide. And as I said in the House of Lords yesterday, I don't think the British government is fulfilling that responsibility. And this is something which I think as Christians we really need to pray for, because this could be another stage of genocide, destruction of Christian people, destruction of Christian heritage, and we need to pray. Phenomenal. Շեշտեցնես, որ պարտադիր են մեծ ճնշումներ Ադրբեջանի վրա, որ եթե չլինեն, կլինի ցեղասպանություն, իսկ իրենց պարտականությունն է ցեղասպանության կանխարգելումը, հա, եւ դրա ոչ միայն պետք է քաղաքական գործիքները, սանկցիաները, ճնշումները Ադրբեջանի վրա, այլև ամբողջ քրիստոնեական աշխարհի աղոթքները, հա, սա ամբողջ քրիստոնեության դեմ է գնում այս արժևանքը եւ քրիստոնեական արժեքների դեմ է գնում, մենք բոլորս պետք է աղոթենք։ Տեսեք, ինքը այդքան հմտորեն է ներկայացնում ինչա կատարվում եւ միանգամից աջակցության կոչ է անում ամբողջ քրիստոնեական աշխարհին, որ մենք բոլորս պետք է աղոթենք, այսինքն պետք է մաս դառնանք օգնության այս process-ին։ Ես չգիտեմ ինչ բառերով նկարագրեմ այս կնոջ մտքի աշխատանքը։ Well, and prayer is a powerful tool. Obviously, there's the on the ground pressure, and then there's prayer. And I think any believer around the world can dive into prayer on this and should. This is a major issue. And you look at countries like the UK, you look at America, and you wonder, where is the intense pressure? It needs to happen in order for this to be remedied. But when I think about responsibility, major issue, որ ասում եմ սա մեծ խնդիր է, հասկանում եմ որ ոնց թե քիչ ասեց, մեծ խնդիր է, այսինքն ինքը հասկանում է որ սա մեծ ու շատ մեծ խնդիր է, ինքը հասկացավ որ մեծ բառը ոնց չի ծածկում, հա, խնդրի մեծությունը, եւ շատ
շատ մեծ խնդիր է, երբ որ քաղաքական նաև պետք է գործիքներին զուգահեռ գնա հոգևոր գործիքները, այսինքն աղոթքը ամբողջ քրիստոնեական համայնքի, որը շատ մեծ ուժ է, հա, եւ շեշտեց մի բան, ոչ միայն քրիստոնեական համայնքի, բոլոր համայնքները, բոլոր հավատները պետք է միանան այս process-ին, որտեղ սա շատ մեծ խնդիր է, գնանք առաջ։ I do want to pivot a little bit to your story because a number of things in reading about you and learning the work that you do and that you've done over the past few decades, you have risked your life, your safety. You have gone to some of the most dangerous places in the world. You know, a lot of people in politics, they show up to vote, to debate, but they don't necessarily show up to the places that they are speaking about or debating over. And you have done that, delivered aid. You have sought to be a voice for the voiceless, just like you are today. What is it for you that has driven that ongoing quest? Well, it's a huge privilege, isn't it? We've got պատասխանը ես ուզում հասկանեք ինչի մասին էր, որ դուք հսկայական ճանապարհ եք անցել, երբ տեսնում եք Քերոլայն Քոքսի համաձայնության նշանները, ժպիտները եւ այլն, հսկայական ճանապարհ եք անցել եւ դուք այն քաղաքական գործիչներից եք, որը փոխանակ նախընտրել, հա, ասենք ցիվիլ պայմաններում ինչ որ քվեարկության գնալ, դեպատների գնալ, դուք ձեր կյանքը վտանգի տակ եք դնում գնալով Արցախ, հա, եւ դուք դարձաք ձայնազուրկների ձայնը, ինչ ձևակերպումները, այսինքն հայերը ձայնազուրկներն էին արցախցիները, ասում ենք բոլորս, հա, եւ Քերոլայն Քոքսը դարձավ մեր ձայնը։ Ես ուզում հասկանամ, եթե մենք այս ձայն ունենք, որին այսպես են բնութագրում եւ այդպես էլ կա, հա, այս այլ փաստը, ինչ է ռեսուրսը չի օգտագործվում։ Ես գիտեմ, դուք հասկանում եք, որ մեր այսօրվա քաղաքական դիվանագիտական դաշտը սրանք ուղղակի հանցագործ գործիքներ են մեր ճշնամիների դեմ։ Ունենալով այս ռեսուրսները չօգտագործել, սա չիմանալու արդյունք չի։ 90 անգամ Քերոլայն Քոքսը եղել է Արցախում։ Քերոլայն Քոքսը լավագույն ատիրապետում խնդրին, ինչպես ներկայացրեց Ստալինի որոշումներից մինչև ցեղասպանություն 1915-ից։ Հա, որ մեր համար այդ թուրքերը նույնն են։ Ինքը շատ պարզ ասում են չկատարում, շատ լավ տեղեկացված է, հենց հիմա էլ ինչա կատարվում, հա, այս նամակները, որ իրեն են գրվում, այս երեխեքի ավտոբուսի այս խնդիրները, ամեն ինչը տեղեկացված, որ այս մարդու ձայնը չօգտագործել, քաղաքական իմաստով ճնշումներ օգտագործել Ադրբեջանի վրա, սա աշխարհի մեղքը չի, սա հայկական դիվանագիտության դավաճանությունն է։ Գնանք առաջ։ freedom, we've got democracy, we've got food, we've got electricity and warmth, we've got all the good things of this life. And I believe we do have a Christian responsibility to care for the Հարցը մի անգամից sense մեխում է։ Մի ավելորդ խոսք այս կինը չի ասում, ոնց որ մաթեմատիկ լինի մտածելակերպով, կամ ոնց որ Մոցարտը երաժշտության մեջ։ Մի տար, մի նոտա ավելորդ չկա իր մոտ։ Մի անգամից ասեց, երբ իրան ասեց դու ձայնազուրկների ձայնն ես, ինքը ասեց դա մեծ առավելություն է, այդպես չի։ Լինել ձայնազուրկների ձայնը դա մեծ առավելություն է, որտեղ մենք այստեղ Լոնդոնում, այ ինքը Լոնդոնում ունի ամեն ինչ, դեմոկրատիա, սնունդ, ապահով կենցաղ եւ այլն եւ այլն։ Եվ սա նորմալ է եւ քրիստոնեական տեսակետից ինքը պարտավոր է օգնել այդ քրիստոնեական ազգերին, ժողովուրդներին։ Տեսեք, մի ավելորդ բառ չկա։ Կարելի է նկատել էմոցիոնալ, բայց սա թիրախային բառեր է, որ ցանկացած մարդու վրա ազդում է, հա, որ լինել ձայնազուրկի ձայնը եւ քրիստոնեական տեսակետից գնալ օգնության, դա ցանկացած քրիստոնեայի պարտականությունն է։ Հա, որովհետև դու ունես դեմոկրատիա, նա չունի, դու ունես սնունդ, նա չունի, դու ունես ապահով կենցաղ, միջավայր, պահպանված ես, նա չունի, դու ունես, ու դա քո առավելությունն է, եւ քո համար մեծ պատիվ է լինել ձայնազուրկի ձայնը։ Հրաշալի տեքստ։ the persecuted. And one of the things that I always feel so humbled by is when we do go into the dangerous places, we do go where people are being killed, where the genocides are happening. It's happening also in Nigeria. 7,000 Christians have been killed in the last 18 months, etc., etc. But we come across people of such faith and such love. And I'll never forget Archbishop Pakif Matirosian, who was the Archbishop in Karabakh during the war in the 1990s.
And I was in Stepanakert at the capital on the day his house got a direct hit. And he's a man whose life actually was saved by prayer, because in the war in Kabul it's mighty cold. I mean, it's really cold, and there was no electricity, so bitterly cold. But he would always get up every morning at very, very promptly to pray early, and he'd get up to pray. And on that day, his life was saved by prayer, because 1 minute after he got up to pray, his house got a direct hit, and a huge bomb landed on the bed where he would have been lying if he hadn't got up to pray. But I went to visit him, and the house was still smouldering with, the bomb damage, and he was standing there in the middle of his smouldering house. And I'll never forget his words. He said, and I could give you a longer quotation, but the end of his quotation I shall never forget. He said, we have a God of love, and whatever evil forces are unleashed against us in this country or anywhere in the world, we must never hate. We must always love. We must always love. Շեշտեց, որ սա միակ ցեղասպանությունը չի, ուրիշ տեղեր են եղել ցեղասպանություն, մասնավորապես Նիգերիայում, եւ իր պատմեց իր փորձի մասին, երբ որ ինքը 90-ականներին Արցախում էր, եւ նրանք առավոտները գնում էին աղոթելու Պարքև Սրբազանի հետ։ Հա, երբ որ լույս չկար, ոչինչ չկար, բայց նրանք պարտադրանաճ առավոտները գնում էին աղոթելու։ Ճիշտ հասկացեք, ինքը խոսում է քրիստոնեական դրսարանի հետ, ինքը գիտի ինչի մասին է խոսում։ Վստահ եղեք, ինքը բրիտանական պարլամենտում այս բառերը չէր օգտագործելու, այս պատմությունները չէր պատմելու, կամ մասամբ, բայց ինքը հստակ աշխատում է այս աուդիտորիայի վրա, փայլուն աշխատում։ Հա, շեշտեց, որ աղոթքի ժամանակ մի հսկայական բոմբ ընկնում են տարածքի վրա, սենյակի վրա, որտեղ իրենք պետք է քնած լինեին, իրենք քրտվում են, միայն այն պատճառով իրենք աղոթում էին։ Հա, եւ ինքը ասում է մեջ բերես Պարքև Սրբազանին, որը վերջում ինքը վերջը խոսքացնան վերջնաբերում, որ Պարքև Սրբազանը իրեն ասել է, որ Աստված սեր է։ Նույնիսկ եթե մեր թշնամին ամեն ինչ անում, որ մենք ատենք, մեր մեջ ատելություն առաջանա, հա, մենք պետք է շարունակենք սիրել։ Ինքը խոսում է, ներկայացնում է ասկ, որը չնայած այս դժվարություններին, այս անմարդկային ցեղասպանություն մեջիով անցնելուց, հա, ինքը չի դադարում սիրել եւ մնալ հավատարիմ քրիստոնեական արժեքներին։ Բայց ռեսուրսը թողել ենք այդպես մնացել է։ Բա մեզ ներում կա։ And that's the message we get, and it's so humbling. But what a privilege to be alongside people like that. And it does make a difference to be there. They do say the fact they know they're not forgotten does help them to survive when they feel so under threat. But it's our privilege to be there. And we are blessed by being there. So I would just not take any credit for it. I'd say it's a privilege to be there. And I love everything you just said, because, Ես ամեն ինչ ուզում եմ վերջում եզրափակեմ, ես ամեն ինչի վերջում ասում եմ, որ ես ամեն ինչը իմանալով, տեսնելով, լսելով համարում եմ, որ դա մեծ պատիվ է լինել այդպիսի միջավայրում, այդպիսի մարդկանց հետ։ Եվ պատմությունը ակնհայտ շատ դուր է եկել Բիլի Հաուելին, Ալլոուել, մի խոսքով շատ դեմքից կարելի է հասկանալ, որ տպավորել է այդ բանը։ Ինքը ուզում հասկանալ ինչ անում հիմա Քերոլայն Քոքսը։ Ներկայացնում է ոչ թե խնդիր, ներկայացնում է մի ժողովուրդ կերպարային, քրիստոնեական իմաստով, հա, որը գտնվում է այս խնդրի մեջ, առաջացնելով, զարգացնելով այդ սիմպաթիան, հա, որը պետքա գործողությունների մեջ վերափոխվի լուրջ օժանդակության։ Հսկայական, ֆենոմենալ աշխատանք է կանում։ Բրավո։ The fact that you're on the ground, that you're there, it also brings a credibility to it, that you have actually seen these things and these people who are going through these very difficult times. Just as we round out to a close, what can you tell us about the people of Nagorno-Karabakh? You've been there again dozens of times, 90 times, I believe. What can you tell us about them? Well, they are a deeply Christian people. As I say, we've got some of the oldest Christian churches, monuments, they call them stone crosses, in the world there. But they have a wonderful Christian spirit, and that is what's such an inspiration. They have a living faith, and that faith gives through in their actions, in the love in action. It's not just emotional love, it's not just prayer, it's prayer into deeds and love in action. And the way they support each other,
the way that they respond to the horrors that are being unleashed upon them, you don't find hate. And as the Archbishop said, whatever evil forces are unleashed against us, we must never hate. We have a God of love. We must never hate. We must always love. And that comes through when you meet the people of Karabakh. They are predominantly a rural people. I mean, there are businesses there and there are vineyards and very nice wine, I might say. But they have predominantly a rural landscape. And they are therefore farmers and but people in the capital, Stepanakert, they also do have a lot of things that go on in cities. But they do so with dignity, with great competence, professionalism, and again, love. That, I think, is the word that comes through again and again. Հարցրեց, ինչպիսին են Արցախի ժողովուրդը։ Ի վերջո, դուք շատ եք եղել այնտեղ, դուք Քերոլայն Քոքսի խնդրում հայացք նայեք, ինչքան սեր ու արժանապատվություն, համեստություն, հանգստություն, պատկառանք կա հենց հիմա Քերոլայն Քոքսի դիմացերում։ Ինչպեսին նկարագրեց նա Արցախում, որին ինքը հանդիպել է, տեսել է։ Ես ամեն ինչ չհասցրեցի, որ գրեի, հա, որ նրանք ուղղակի քրիստոնյաներ չեն, ասեց, նրանք խորը քրիստոնյաներ են։ Հին ավանդույթներով, քրիստոնեական ոգով, այնպես բառեր օգտագործում ֆենոմենալ, քրիստոնեական ոգով, ապրելու կամքով եւ ապրելու սիրով, այսինքն քրիստոնեությունը իրենց համար զուտ կոնցեպցիա չի, իրենց համար ապրելու ձև է։ Դու հասկանաք, ինքը խոսում է քրիստոնյայի համայնքի հետ։ Ինքը նկարագրում է իր պատկերացումներով իդեալական քրիստոնյային եւ դա ներկայացնում է արցախցիների ձևով։ Իրենս արցախցիների։ Հասկանում եք սա ինչ է։ Հետո, որ ասում են նրանց համար այս ամեն ինչը մենակ բան չի, կոնցեպցիա չի, սա իրենց ապրելակերպն է, հա, այս աղոթքը իրենց կյանքի ձևն է, որոնք ունեն մեծ հավատ եւ երբեք չեն չարացել, որտեղ իրանք նույնականացնում են սերը իրենց Աստվածի հետ, Աստծու հետ ներկայացնում, եւ նրանք մնում են միայն սիրո տարածքում, նրանք չեն չարանում, հա, վերջում կրկնես love, բնական նկարագրեց, որ արցախցիները դա քաղաքական բնակներ չեն, չնայած կա Ստեփանակերտ, հա, ինչ որ քաղաքային միջավայր, բայց հիմնականում իրանք ոչ քաղաքային բնակիչներ են եւ իրանք ուղիղ կապված են հողի հետ, ճիշտ քրիստոնեական արժեքների հետ եւ իրենց համար կյանքը ապրելը քրիստոնեությունը այդքան ամեն ինչ այնքան խորն է համապարփակ, որոնտեղ ոչ մի չարություն, ոչ մի չար գործ չի կարա իրենց մեջ լինի։ Եղոսկով նկարագրեց իդեալական քրիստոնյայի տեսակ եւ դա նույնականացրեց արցախցիների հետ։ Դասենք շարունակությունը։ And that's an amazing place for us to stop that word love. You have seen a lot in the work you've done, and that ability to remember who God is and what he calls us to is so important. Thank you so much for your time today. I really appreciate it. Well, thank you for letting me share the pain and the passion and the request for prayer. It's a great privilege, and I find it a blessing to be with you. So thank you. Brazília. Եվ այսպես կնեք անցանք առաջ, սա կարելի է եկել, և շատ լավ ավարտեց, որ իր համար կրկին մեծ պատիվ է լինել այնտեղ, և հաղորդավարինը շատ դուր եկավ, այն ինչ որ լսեց Քերոլայն Քոքսից, խոսքով ես կարծում եմ մաքսիմում հրաշալի, մաքսիմում իդեալական Քերոլայն Քոքսը նկարագրեց այն խնդիրները, որ մենք մոտ ունենք Արցախում։ Եվ ամենակարևորը, ես նորից ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել մի կարևոր հանգամանքի, որ ունենալով այսպիսի ռեսուրս, այսպես տեղեկացված մարդ, ինչպիսին Քերոլայն Քոքսն է, վստահ եմ ոչ միայն Քերոլայն Քոքսը կարող էր այդպիսի բառեր ասել մեր օգտին, մեզ ներկայացնելու համար։ Ես կարող եմ վստահեցնել, որ էլի անպայման մարդիկ կլինեն եւ մշակույթի ասպարեզից, եւ գիտական ասպարեզից, եւ սպորտի, եւ քաղաքական լիքը վստահ եմ կարող եմ, մեր ռեսուրսը ոչ մեկ չունի։ Ես անկեղծ եմ ասում, հայկական ռեսուրսը
մարդկային ռեսուրսը, որոնք տարբեր միջավայրերում, տարբեր երկրներում շատ կարևոր դիրքեր են զբաղեցնում։ Ոչ մի ազգ չունի։ Կարող են մեր հետ համատվել միայն հրեաները։ Ես դա չեմ չափազանցնում։ Եվ այս ամբողջ ռեսուրսը չի օգտագործվում մեզ պաշտպանելու, մեզ PR անելու, մեզ ներկայացնելու, հա, մեզ փրկելու համար։ Նա պետք է մտածեք ով պետք է աներ։ Տեսեք, մենք չենք անում, դա անում է ինչ որ CBN News-ի լրագրող Քերոլայն Քոքսի հետ, Ամերիկայից Լոնդոն։ Մենք այս ավանքում չկանք։ Ու խոսում են մեր մասին։ Մենք այս ամեն ինչում ոչ մի ներդրում չենք ունեցել, բացի նրանից, որ մենք այտենց ապրել ենք, ասենք Քերոլայն Քոքսը ունի այդ տպավորությունները Արցախից։ Միայն դա։ Ասենք ռեալ քաղաքականության մեջ մենք ոչինչ բան չենք անում։ Ես դա չեմ համարում թերացում, սա ես համարում եմ հանցագործություն, որովհետև սա անելու համար, սա կատարելու համար մարդիկ պաշտոններ ունեն, աշխատավարձներ են ստանում, նշանակված են այս գործանել։ Ես դա չանել միայն չանել չի, չանելուց հետո բողոքել, որ մեզ չեն աջակցում, եւ ունենալ այս ռեսուրսը չտեսնելու տալ, առհամարել ու շարունակել մնալ այս ծուղակի մեջ, ցեղասպանվել, սա հանցագործություն է։ Սա նշանակում լինել հանցակից թուրք, ադրբեջանական, ռուսական այս տանդեմի հետ։ Իրենք շատ լավ հասկանում են ինչա։ Շատ լավ, մեզանից լավ, նույնիսկ լրագրող Ամերիկայում գիտի, որ ռուս խաղապահներն են, հա, պահում սահմանը, ու նա ասում է, որ մեզ սխալ ինֆորմացիա են տալի, որ սահմանը բաց է։ Ինչի են անում դա։ Հասկանում եք, ամեն ինչ գիտեն։ Այդ մեզ է թվում, թե որ մեր քթի տակ է, մենք կարող ենք սենց գլուխներս մտցնել ավազի մեջ, ասել, դե մենք չենք խոսում, աշխարհն չգիտի դրա մասին։ Չէ, գիտեն։ Ու մի տեսակ երևի լավ է չհարցես, իսկ Հայաստանից ինչի չեն այդ ձայները, ինչի չկան այդ բողոքի ձայները, ինչի օրինակ այս ամեն ինչը իրանց նախաձեռնությամբ չի արվում։ Կարող էին լինել նաև այդ հարցերը, եթե ես լինեի կանեի, բայց լրագրողը նպատակահարմար գտավ ուղղակի զրուցել Քերոլայն Քոքսի հետ եւ չխորանալ այդ մանրամասների մեջ, բայց մենք պարտավոր ենք խորանալ այդ մանրամասների մեջ։ Հասկանալի ինչու մենք չենք անում դա։ Ինչ որ շնորհակալություն դիտելու համար անպայման խնդրում եմ լայք տարածեք եւ գրեք ինչ եք մտածում։ Եվ եթե մարդիկ գիտեք, որոնց հետ կարելի է խոսել, ես եմ պատրաստ այդ հաղորդումներն անել իր հնարավորությունների, տեխնիկական հնարավորությունների սահմաններում։ Մի բան պետք է անել, հաստատ пассив նստելով ոչ մի բան մեզ չի փրկելու։ Նույնիսկ եթե Քերոլայն Քոքսի նման մարդիկ կան, որ պատրաստ են մեր հավատալ ինչ անել, բայց սա մեր գործն է, փրկությունը մեր գործն է, մենք պետք է անենք։ Շնորհակալություն, հաջողություն։